Ողջույն ձեզ, հարգելիներս, շարունակում ենք մեր շարքը նևրոզներին վերաբերվող և այսօր խոսելու ենք նևրոզների հաղթահարման թեմայից։ Ներկայացնեմ, թե ինչ մեթոդներով են աշխատում մասնագետները նևրոզների դեպքում։ Միգուցե մի քանի բազմիցս կրկնել եմ այս արտահայտությունը, բայց նախ և առաջ երբեք մի փորձեք ինքնաբուժությամբ զբաղվել։ Գրեթե բոլորը կրկնում են այդ արտահայտությունը, որ յուրաքանչյուր մարդ պետք է ինքն իրեն օգտակարելնի, ինքը պետք է դուրս բերի իրեն այդ վիճակից եւ այլն։ Այո, ես եւս կրկնում եմ այդ փաստը։ Յուրաքանչյուր մարդ պետք է ինքը իրեն դուրս բերի այդ վիճակից, բայց մասնագետը անհրաժեշտ է նրա համար, որպեսզի անձին ցույց տա այդ ձևերը, տեխնիկաները, մեխանիզմները եւ այլն։ Իհարկե, եթե այդ նևրոզիկ դրսևորում կամ մարդու մոտ, ես բազմիցս նշել եմ, որ դա լինում է իր մտածողության ձևից, իր համոզմունքներից, իր մոտեցումներից և ինքը պետք է դրանք շտկի, բայց այ թե ինչպես շտկել և ինչ ձևերով, արդեն մասնագետ հենց դրա համար։ Դրա համար համարում ենք, որ մասնագետ այցելու կամ մասնագետ շահառու համագործակցությունը իդեալական տարբերակն է նևրոզների շտկման և արդյունավետ հաղթահարման համար։ Մասնագետը, երբ որ աշխատում է նևրոզների պարագայում, աշխատում է երկու հիմնական ուղղությամբ։ Առաջին ուղղությունը դա նևրոզի ածանցյալները հաղթահարելն է, փորձեմ ավելի մատչելի ասել, օրինակ, որոնք են համարում ածանցյալներ։ Վախեր, կպչուն մտքեր, ֆոբիաներ, պանիկ գրողներ եւ այլն։ Չնայած հիվանդությունների միջազգային դասակարգման մեջ հենց դրանք են համարվում խնդիրները, բայց մենք գտնում ենք, որ խնդիրները ավելի խորքային են և դրանք ընդամենը հետևանքներն են։ Չնայած պետք է պայքարել նաև հետևանքների հետ։ Այսինքն առաջ հերթին աշխատում ենք վախերի, կպչուն մտքերի հաղթահարման ուղղությամբ, և երկրորդ հերթին արդեն աշխատում ենք ֆունդամենտալ մարդու արժեհամակարգի, մարդու մտածողության ձևի փոփոխության, մարդու աշխարհայացքի և կենսակերպի փոփոխության վրա։ Ինչպես նշեցի, հիմնական ամենածավալուն աշխատանքը նևրոզների պարագայում դա մարդու մտածելակերպի կամ բնավորության այդ աշխատանքն է։ Քանի որ մեր բոլոր նևրոզիկ դրսևորումները հանդես են գալիս, ի հայտ են գալիս ներքին կոնֆլիկտների արդյունքում կամ արտաքին կոնֆլիկտների արդյունքում, բնականաբար աշխարհի իրականությունը մարդը չի կարող փոխել և ուզած-չուզած աշխատանքը պետք է լինի սեփական մտքերի, սեփական մտածողության և սեփական համոզմունքների հետ։ Շատ նպաստող հանգամանքներ կամ խանգարող հանգամանքներ կան, որպեսզի մարդիկ կարողանան դրանք հաղթահարել, հիմա նշեմ դրանցից մի քանիսը։ Առաջին ամենախանգարող հանգամանքը դա անիքնավստահությունն է և անվստահությունը իր ախտորոշման վրա։ Օրինակ, մարդը մտածում է, որ ես չեմ կարողանա, ինձ մոտ չի ստացվի, ուրիշներն ավելի ուժեղ են, ես այդքան ուժեղ չեմ կարող գտնվել և այլն։ Կամ միգուցե իմ մոտ այլ խնդիր է, միգուցե այս մասնագետները լավ չեն հասկանում կամ այս իմ մասնագետը չի հասկացել, միգուցե իմ մոտ իսկապես օրգանական խնդիր է և այլ։ Սա առաջին խումբը, որը մեզ խոչընդոտ է հանդիսանում հաղթահարման համար։ Երկրորդը դա շտապողականությունն է։ Ընդհանրապես նևրոզիկ մարդու բնույթի մեջ մտնում է այդ շտապողականությունը, բայց պետք է դա փոխել, որպեսզի այդ շտապողականությունը չլինի, այսինքն հնարավորինս շուտ ազատվել այս վիճակներից։ Միշտ պետք է հիշել, որ ցանկացած երևույթ, ցանկացած դրսևորում ունի իր ժամանակը, այսինքն անգամ պրիմիտիվ կարտոֆիլը ցանելուց հետո հնարավոր չի հաջորդ օրը բերքը հավաքել, ծառը տնկելուց հետո հնարավոր չէ մեկ շաբաթ հետո պտուղ ստանալ, այսինքն ամեն ինչը ունի իր ժամանակը և գործողությունների ամբողջությունը, այսինքն պետք է լինել համբերատար և որպեսզի հասնել արդյունքին։ Երրորդ խոչընդոտը հաղթահարման պրոցեսում դա ֆիքսացիան է, այսինքն կենտրոնացումը ընդհանուր վիճակի և սիմպտոմների վրա, անգամ դրական առումով, այսինքն երբ որ մարդը անընդհատ հետևում է իր սիմպտոմներին, հետևում է իր հոգեվիճակին, հետևում է իր այսօր եղավ թե չէ, հա, այսօր ավելի հանգիստ է եղել, անգամ դրական առումով պետք չի ասել, վերջ, երեք օր է, ես ինձ լավ եմ զգում, ընդհանրապես պետք է հնարավորինս շատ առհամարել կամ ուշադրություն չդարձնել նևրոզիկ դրսևորումներին։ Եվ չորրորդ և հայ իրականության մեջ ամենատարածված խոչընդոտը դա մեր վիճակի մեջ մտնող, մեզ
կարեկցող, մեզ փշի-փշի անող մարդկանցով շրջապատված լինելն է։ Հեռացրեք նմանատիպ մարդկանց ձեր շրջապատից, կամ եթե դրանք այն մարդիկ են, որոնց հետ ամեն օր եք շփվում, արգելեք այդ մարդկանց ընդհանրապես այդ մասին բարձրաձայնել, հարցնել, ուղղակի հետաքրքրվել եւ այլն։ Եվ կրկնում եմ, արդեն դրանից հետո պետք է դիմեք մասնակետի եւ մասնակետի հետ փորձել փոխել ամբողջ այդ ֆունդամենտալ համակարգը, արժե համակարգ, աշխարհահայացք, մոտեցումներ։ Մի շատ կարևոր դիտարկում եւս, որը մտնում է հենց այդ շտապողականության կետի մեջ, գրեթե բոլոր մարդիկ, առավելյաս նևրոտիկները, սպասում են այսպես կոչված 1/3-ի, 1 արագ միջոցի, որի շնորհիվ, որի արդյունքում իրենց մոտ վերանալու է ամբողջ խնդիրները։ Միշտ հիշեք, որ նևրոզը դա լույս չի, հա, որպեսի անջատիչը միացնենք միանա կամ անջատենք անջատվի։ Բնականաբար դա մեր մոտեցումների, մեր աշխարհայացքի համակցությունն է, որը փոփոխելու համար չկա այսպիսի մեկ մեթոդ, որ սա պետք է անենք եւ շտկվի։ Դրա համար այստեղ կարևորվում է մասնագետի եւ այցելուի համագործակցությունը, եւ մասնագետը արդեն ելնելով անհատի անհատական առանձնահատկություններից կփորձի դրան դնել այն ճիշտ ուղու վրա, որը կօգնի հաղթահարել նևրոզը։ Այսօրվա համար այսքանը, մի մոռացեք բաժանորդագրվել մեր էջին, մեկնաբանություններ բաժնում գրեք ձեր հարցերը եւ առաջարկությունները։ Շնորհակալ եմ, կհանդիպենք։